Որ ես ինչ օրն ես ընկել, բա քեզ սազում, հա՞։ Գիտեմ, որ չի սազում, բայց ինչ կարող եմ անել։ Քավոր դու մենակ լավացի դուրս արի, մենք կոպեսում ոնց պետքա կպատժենք։ Նա, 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 պես էլ պիտի օրենքով պատժվի։ Քավոր ինչ օրենք, օրենքը իրանց ձեռնը, լավ գլուխը չցավաստեմ, դու մենակ դուրս արի, մնացածը սաղ հետո։ Ապրես որեկար։ Տղեկներ են եկել, քավոր, ուղղակի որ քավոր կինը ասեց, շատ վատ ես, դրա համար մենակ ես մտա ցավը տանեմ։